Հայր ջան, բարև։ Կարևոր հայտարարություն եմ անում։ Լսեք, այդ որ հայ մայրերը գնում են 3, 4, 5, 6 հազարով աշխատում են օրը։ Այդ ինքնասիրությունից են խոսում, հայրենասիրությունից են խոսում, ազգ բանակ են ասում։ Այդ մանիպուլյացիաները գիտակից մարդկանց մոտ չի անցնում։ Այդ որ ասում են ազգ բանակ, մարդ բանակ պետք է լինի, մարդ ազգ պետք է լինի, մարդ, կենտրոնում մարդն է։ Այդ որ հայ մայրերը, հայ աղջիկները գնում են 3, 4, 5, 6 հազարով աշխատում են, այդ ոչ մեկին չի վերաբերվում, այդ հայ տղաներին չի վերաբերում, այդ ոչ մեկ չի վերաբերում, հա, ինքնասիրությունից են խոսում։ Բա հայ մայրերն են ծնում մեր ապագա հերոսներին, մեր զինվորներին։